Եվրոպական միության կանաչ գյուղատնտեսության նախաձեռնություն Հայաստանում ծրագրի բաղադրիչը համատեղ իրականացվում է միավորված ազգերի զարգացման ծրագրի հայաստանյան գրասենյակի կողմից։ Այս ծրագիրը ֆինանսավորում է Եվրոպական միությունը եւ ավստրիական զարգացման համագործակցությունը։ Ծրագրի ընդհանուր նպատակն է նպաստել Հայաստանի Հանրապետության հյուսիսային մարզերում ընդհանուր եւ հավասարակշռված ներառական աճին, կանաչ գյուղատնտեսության խթանման ու տեղական մակարդակում ավելացված արժեքի մեծացման միջոցով։ Այս ծրագրի բաղադրիչի ընտրված ցիրախային արժեշղթաներն են. հատիկընդեղ են մշակաբույսերը, խոտաբույսերը և ոչխարաբուծությունը։ Կանաչ գյուղատնտեսության ծրագրի UNDP կողմից առաջարկություն ստացվեց հատիկընդեղյանի սերմացուի տրամադրություն։ Շուրջ 20 ֆերմերային տնտեսությունների տրամադրվել է 7 տոննա հատիկընդեղյանի սերմացու, ոսպ, ոլոր, սիսեր, որով մշակվել է շուրջ 50 հեկտար ցանկատարածություններ։ Եթե այսօր ֆերմերը ունի արդեն անվճար ստացած սերմացո, կարելի ասել, որ նրա հոգսը կրկնակի անգամ թեթևացել է եւ նա կարող է այդ հնարավորությունը ծախսելով ավելի շատ ացնել ցանկատարածությունները, ավելի շատ հող մշակել, բարձրացնել եւ ավելի շատ բերք ունենալ։ Հայաստանի Հանրապետության Լոռու, Շիրակի եւ Տավուշի մարզերի թվով 218 գյուղացիական տնտեսություններին ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կողմից տրամադրվեց ընդհանուր առմամբ 19650 կիլոգրամ էլիտար դասի բարձրորակ ոլորի, ոսպի, սիսերի եւ սոյայի սերմացու։ Առաջի անգամ ենք ցանել սոյան։ Մարզվեդարանից տեղեկացանք, որ ՄԱԿ-ի զարգացման ծրագրով նմանատիպ սերմեր են ներկրվում։ Մենք էլ ուզեցինք մասնակցել այդ ծրագրին եւ առաջարկեցինք վերցնել սոյա։ Հատիկընդեղենի նշված տեսակներից մի մասը նորություն է ֆերմերների համար, եւ դրանց մշակությունը մասնագիտական խորհրդատվության ներքո կստեղծի կայուն գիտելիք շահառու մարզերում։ Շիրակի մարզում սոյան առաջի անգամ է ցանվում։ Մտադրություններ ունենք զարգացնել այս ճյուղը։ Սոյան մեզ տրամադրել են էլիտա տեսակի սերմ, որը կարող ենք հաջորդ տարիներում էլ ցանել։ Մեզ օգնելու են ստացված բերքը իրացնել Հայաստանի և դրսի շուկայում։ Բարձրորակ սերմացուն, որը բավարար է 110 հեկտար ցանք կատարելու համար, հնարավորություն կտա զարգացնել հատիկընդեղենի տեղական արտադրությունը, ապահովելով բարձր սննդարարություն ունեցող մթերքների ներկրման փոխարինումը։ Այս կարգի սերմացուի միջոցով ֆերմերները հնարավորություն կունենան ապահովել նաև իրենց հաջորդ տարիների սերմերի պաշարը։ Մարզբեդարանից իմացանք, որ կա կանաչ գյուղատնտեսության ծրագիր, իմացանք, որ ծրագիրը նախատեսում է պանդեմիայի հետ կապված ֆերմերներին աջակցություն բարձրաժեք սերմերի տեսքով, անձամբ ես ստացել եմ սիսեր, ցանել եմ, բարձրաժեք կուլտուրա է, Հանրապետությունում չկար սերմացու սիսերի, որ ուրիշ տեղից կնենք, դա մեծ օգնություն է այս պանդեմիայի շրջանում, որ կունենանք համ պարեն վաճառքի, համ սերմացու հաջորդ տարին ցանքաշրջանառությունը շատացնելու համար։ Հիմա սպասում ենք մրցույթի հայտարարմանը, որ հայտարարվի մրցույթ։ Մենք դիմելու ենք թեյաբույսեր, չորացրած կանաչիններ, ուր, ցիտրոն, օրիգանո, արդադրություն, մշակում, փաթեթավորում, մարքեթինգ, այդ շուկայում վաճառք։ Հարկ է նշել նաև, որ հատիկընդեղենի մշակությունը հանդիսանում է կանաչ գյուղատնտեսության կարևոր մաս, քանի որ բնական կերպով հողը հարստացնում է արժեքավոր մակրո և միկրո տարերով։ Սերմացուի հետ մեկտեղ ֆերմերները ծրագրի շնորհիվ ստանում են մասնագիտական խորհրդատվություն դրանց մշակության վերաբերյալ առավել արդյունավետ բերքի ստացման նպատակով։ Ցանկաշրջանառության մեջ ներդրումը տվյալ կուլտուրաների մեծ օգուտ կտա գյուղատնտեսությանը։ Գյուղացուն քիմիայից հրաժարվում ենք, ինչ որ միտեղ բարդանթերի օգտագործումը համարյա 20-30%-ով կիսվում է։ Մի խոսքով լավ նախաձեռնություն է։ Տաստված շարունակականություն ապահովի այս ծրագիրը։ Գյուղատնտեսական արտադրողների ագրոբիզնեսների կարողությունների ամրապնդման նպատակով նախատեսվում է տրամադրել գյուղատնտեսական մեքենաներ և սարքավորումներ, հետբերքահավաքային և վերամշակման սարքավորումներ և կատարել որոշակի ներդրումներ ենթակառուցվածքներին։